Վարդանանց տոնը նշվեց նաև մայրաքաղաքային զորագնդում։ Այստեղ Տեր Կոմիտաս Վարդապետ Հովնանյանը տերունական աղոթքով և օրհնությամբ ավետեց Վարդանանց տոնակատարության սկիզբը։ Զինվորականները հյուրընկալել էին Արաբկիրի և Նոր Նորքի հայորդված տանսաներին, ովքեր հանդես եկան երաշտական ու պարային կատարումներով։ 1997 թվականից ի վեր, երբ հայորդաստները հաստատվեցին եկեղեցու կառույցի մեջ, նմանատիպ միջոցառումները կազմակերպվում են տարբեր զորամասերում։ Այստեղ մեզ հետ բերում են օրվա խորհուրդն ու դրամադրությունը, ասում է հայորդաստների կրոնական գծով տեղակալ Արա Հովանիսյանը։ Այսօր մենք եկել ենք այստեղ զորամաս մեր զինվորների հետ միասին զվարճանալու, մեր շնորհավորանքի, մեր սրդի խոսքը բերելու իրենց, որպեսի մշտապես նրանց բազուկը լինի հաղթական, լինի զորեղ և լինի լեցուն հավատքով։ Ես ինձ համարում եմ Վարդան Մամիկոյանի և նահատակների գործը շարունակողներից մեկը։ Նրանք ավարերի հերոսներն են, հայոց եկեղեցու սրբերը, որոնց ես մշտապես դիմում եմ իմ աղոթներում, մեզ խաղաղ և անփորձ ծառայություն պարգևելու համար։ Հայորդաստների տնօրեն տեսուչ Տեր Կոմիտաս Վարդապետ Հովնանյանն ասում է, որ իրենց սաները գալիս են այստեղ նաև շփվելու հայ զինվորի հետ, դրանով հոգեբանորեն պատրաստվելով բանակի նման կարևոր կառույցի սպասավորը լինելուն։ Վարդանանց տոնը բանակում նշելու նշանակությունը նշանակում էր, որ բանակը ոչ միայն պաշտպանն է հողի, ոչ միայն պաշտպանն է նյութի, այլ պաշտպանն է նաև եկեղեցու հետ միասին բարոյական արժեքի, որովհետև ոևէ բանակ հաղթական է, եթե այնտեղ առկա է բարոյական կերպարը, պարտված է, եթե բարոյալքված է այդ բանակը, և Վարդանանցը գալիս է բարոյապես զորացնելու, ուժեղացնելու բանակին, որպեսզի հոգեպես ուժեղ բանակը միշտ դառնա հաղթական։